Խոսեմ հետդ, մենակ մարդ ես։ Գիտեմ նշի, որ խառնվել ես իրար, մտածում ես, բա հիմա ինչ անես։ Արածիցդ հետևություններ արա։ Մտածում ես, որ սա ինչ-որ մարդկանց արած է, ու եթե դրսում օրինակ 20,000 մարդ է, այլ ոչ թե 200,000, ուրեմն ամեն ինչ դու ճիշտ ես անում։ Գիտես, երևի քեզ չեն ասում, բայց ազգդ քեզ չի սիրում։ Անկախ նրանից գնում են միտինգ թե ոչ, լավ են ապրում թե վատ, չեն սիրում, ուզում են, որ գնաս։ Նույնիսկ կողքիները հոգնել են քո ձայնից, արտաքին տեսքից, նկարից, հեծանիվից։ Կազինո գնացողները գիտեն, որ եթե ուզում են կրած դուրս գան, պետք է կարողանան կանգ առնել։ Խաղամոլները և խելագարները չեն կարողանում կանգ առնել։ Իմացիր, ինչով էլ ավարտվի այս իրավիճակը, դու քեզ տրամադրի գնալուն։ Այս տեքստը Ալեն Սիմոնյանն է գրել, մի երկու բառ եմ փոխել, ուրիշի է գրել, բայց այսօր ճիշտ քո մասին է։ Ես դու ես Ալենը, պատասխանիր։ Արդեն են հարցը ում էր ուղված ինձ։ Արդեն ոտքի հետ անգնել։ Հա, պան վարչապետ, համեցեք, ես կարծեցի մշակույթի նախարարը կարա պատասխանի, չգիտեմ։ Ինչ կարծեցի։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, տեքստի համար։ Լռություն։ Եվ շնորհակալ եմ նաև տեղեկատվության համար։ Դուք նշեցիք, որ այդ տեքստի հեղինակը Ալեն Սիմոնյանն է, և դուք ընդամենը որոշ փոփոխություններ եք արել։ Ինչքան, 1%, 2%, 3%, քանի տոկոս եք արել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, այդ տոկոսների հետ պետք չի խաղանել, որովհետև ես երևի ես ամբյոնից էլի եմ այս փաստի մասին խոսել, բայց եթե օրինակ դուք 1-2% փոփոխություն եք արել տեքստի մեջ և համարում եք, որ մեծ չէ փոփոխությունը, էլի ուզում եմ հիշեցնել, որ մարդու և օրանգուտանգ կապիկի, ԴՆԹ-ի տարբերությունը ընդամենը 2% է։ Հիմա լավ շիմպանզե թողել, հիմա ձեր տեքստի մեջ այդ չնչին փոփոխությունները շատ էական բանի մասին են, որովհետև նրա մասին, ում մասին գրել է Ալեն Սիմոնյանը, օրինակ այդ տեքստի մեջ երևի հեծանիվ չէր կարող լինել։ Ես չգիտեմ, դուք հեծանիվը հեգնական կոնտեքստով եք ասում, թե այլ կոնտեքստով, բայց կարծում եմ, հա, բայց կազինոն իհարկե շատ դիպուկ շեղում էր։ Ինչ վերաբերվում է նրան, որ ինձ սիրում են, թե չեն սիրում, կարևորն է նա, որ ես եմ իրանց սիրում։ Եվ կարևորն է նա, որ ես սիրում եմ նաև բոլոր ինչ սիրողներին։ Եվ ինձ բոլոր չսիրողներին սիրելու իրավունք և հնարավորություն ինձ տալիս է մի քաղաքական երևույթ, որը կոչվում է լեգիտիմություն։ Բայց ես ընեն չի, որ ես բոլորին սիրում եմ նրա համար, որ դա իմ որպես Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված վարչապետի պարտականությունն է։ Ես բոլորին այդ նույն մարդկանց սիրում էի այն ժամանակ, երբ որ ես վարչապետ չէի, պատգամավոր էի, սիրում էի այն ժամանակ, երբ որ ես քաղ բանտարկյալ էի, սիրում էի այն ժամանակ, երբ որ ես լրագրող էի, սիրում էի այն ժամանակ, երբ որ ես դպրոցական էի։ Դրանից առաջ չեմ կարող ոչինչ ասել իմ զգացմունքների մասին առ Հայաստանի Հանրապետություն և նրա ժողովուրդը, ներառյալ ընդդիմադիրներին, իշխանության, կառավարության օգտին քվեարկողներին և մյուսներին։ Արձագանք, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ ինձնից։ Բնականաբար այլ բան չէի սպասում ձեզանից։ Խորհուրդ, որ գնաք տուն, հայելի վերցեք, այդ ձեր ասածները, որ հիմա ասացիք, նայեք, և այդ տոկոսների տարբերությունը կարծում եմ կգտնեք։ Հիշում եք ոնց եք եկել իշխանության։ Ասա թող դարպասները բացեն, այս ժողովուրդը Քայլելովիչի մեջները, ասա որ սիրում ես, խոնարհվում ես, հպարտանում ես։ Պարոն ներքին գործերի նախարար, այստեղ եք, քանի ոստիկան կա այստեղ։ Նորմալ մարդը ամոթից գետինը կմտներ, բայց այդ դեպքը չի։ Բայց ես գիտեմ, հողը ամոթ ունի,
Հողը ձեզ չի ընդունում։ Նկատի ունեք, ես գիտեք, Հիսուս Քրիստոսի նման հարություն առնելու հավակնություններ չունեմ, շնորհակալ եմ, որ դուք նման հնարավորությունը չեք բացառում, և հույս ունեմ, ձեզ սխալ հասկացա։ Ինչ վերաբերվում է մարդկանց, ես անընդհատ մարդկանց հետ եմ և անընդհատ մարդկանց մեջ եմ։ Ես ձեզ նույնիսկ ասեմ, փողոցներում ես մարդկանց եմ պատահում, ովքեր շատ սուր ընդդիմադիր հայացքներ ունեն, նրանք ունեն հնարավորությունը արտահայտելու իրենց կարծիքը և արտահայտվում են։ Ես մարդկանց հետ շփվելու ոչ մի խնդիր չունեմ։ Եվ այստեղ հարցը ամենևին էլ դրա մեջ չի, և ես ասում եք, հիշում եք ոնց եք մնացել, եկել իշխանության։ Ես ոնց եկել եմ իշխանության, նենց էլ մնում եմ իշխանության։ Ոնց եկել եմ իշխանության, հենց էլ մնում եմ իշխանության։ Եվ ուրիշ տարբերակ ուղղակի չի կարող լինել։ Շնորհակալություն։ Իսկ հայլու մեջ անպայման խոստանում եմ նայել, նույնը խորհուրդ եմ տալիս ձեզ։